Կամ իմ խնդրանքը ձեզ հետևյալն է, մենք մեր հերոսների, մեր անմահացած հերոսների, ես այդպես եմ անվում, ես նա համարում եմ, դա իմ հավատամքն է, որ նրանք երկնքում հետևում են մեզ, հիմա մենք մեր ամեն օրվա ապրածով պետք է իրենց ցույց տանք, որ մենք արժանի ենք իրենց. Դրա համար մենք ծուլանում ենք, դա ինչպես արդեն ասել եմ դժվար բան է, ծուլանում ենք եւ որպեսի լրացնենք ամեն օրվա քրտնաջան աշխատանքը չանելու այդ մեր մեղավորությունը լրացնենք, մենք այլ ճանապարհներով ենք ուզում խոնարհում լինի կամ արժանի լինենք մեր հերոսներին։ Դա չաշխատող տարբերակ է։ Եվ ես մամաներին բոլորին խնդրում եմ դառնալ երկիրը ոչ թե անարթայության, այլ բոլոր սխալ ուղիներից դուրս հանող եւ դեպի ճիշտ, դեպի զարգացող ուղի դնելու պայքարի առաջամարտիկը, որովհետեւ մամաները իրենք են ծնել եւ հերոսներին եւ մնացածին, ովքեր այս պահին են ապրում, մամաները իրավունք ունեն իրենց բարձունքից պահանջել, հարգել եւ արժանի լինել իրենց կորուստին, իրենց հերոսների հիշատակին։ Մենք պետք է ուժ գտնենք մեր մեջ, որպեսզի կարողանանք այսօր մեր երկիրը ոտքի կանգնացնենք։ Ուժը մեր մեջ է։ Մենք եթե հերոս որդիներ ենք տվել, մենք եթե պետք է հերոսներ լինենք, մենք երբեք գլուխ չպետք է խոնարհենք։